Ես ես իմ սովորելու վերջին տարին, Երևանում սովորելու վերջին տարին ես հնարավորություն ունեցա մի իրավապաշտպան կազմակերպությունում աշխատել մի տարի, ու այդ աշխատանք այդ մի տարին տենց բավական մեծ ազդեցություն ունեցավ հետագայիս համար, համ որովհետև հասկացա, որ իրավապաշտպանություն կուզեմ սովորել, ու համ էլ հասկացա, որ 8-ժամյա գրաֆիկը իմ համար չի։ Ու դա մեծապես ազդեց հետագա գործունեության վրա, ու այդպես որոշեցի, որ մի հատ բլոգ կբացեմ, ու armlabor.wordpress.com բլոգն է, որտեղ թարգմանություններ հիմնականում բանման, տարբեր տեղերից սկսեցի անել, ու նաև Facebook-յան էջ մի քիչ ակտիվացրինք, որտեղ նաև ասենք քաղաքացիներին անվճար աշխատանքային իրավունքների թեմայով խորհրդակցություն ենք տալիս, նաև հերիքնազի օգնությամբ ու նաև ևս երկու իրավաբանների օգնությամբ։ Այս ամեն ինչը, որ մի քիչ աշխուժացնենք այս ոլորտը, բայց ինքը չի աշխուժանում, որովհետև մարդիկ պարզվեց, որ շատ բան չգիտեն աշխատանքային իրանց իրավունքներից, դրա համար չգիտեն անգամ ինչ հարցով դիմեն։ Բայց ամեն դեպքում այս դրա համար մտածի, որ այս գաղափարախոսական մասը, այս հարցերը բարձրաձայնել եւ այլն արժի, ու հիմնական եղել է հոդվածների միջոցով, ու շատ ուրախ եմ, որ այսօր այս առիթը կա սենց գոնե խոսալու այս թեմաների շուրջ։ Ու երբ որ ամեն անգամ ինչ-որ հոդված գրելու համար ինչ-որ ուսումնասիրություն անում եմ, ամեն ինչ սկսվում է այն կանխատեսումից, որ մի անգլացի տնտեսագետ Քեյնս անունով դեռ 1930-ականներին ասել է, որ կանխատեսել է, որ 2030-ին շաբաթական 15 ժամ կաշխատենք, ու տենց այդ հույսով, բայց փաստում եմ ապաստ, որ այսօր էլ շարունակում ենք շաբաթական 40 ժամ աշխատել, ու երբ որ ուսումնասիրում ենք ընդհանրապես այս 8 ժամյա աշխատանքային գրաֆիկի ակունքները, պարզվում է, որ ինքը ոչ թե մի դարի, այլ երկու դարի պատմություն ունի, այդքան հին է այս մոդելը։ Դեռ 1830-ականներին Ուելսից սկսվեց 8 ժամ աշխատանք, 8 ժամ հանգիստ, 8 ժամ սիրելի զբաղմունք, այսպիսի կարգախոսի տակ շարժում, որ այսօր հանգեցրել է դրան, որ այսօր էլ 8 ժամ աշխատում ենք։ Ճիշտ այն ժամանակվա համար ես հեղափոխական էր, որտեղ որ հաշվի առնես, որ 10 ժամ աշխատում էին 10-ից 16 անգամ, այդ իհարկե այն ժամանակվա համար հեղափոխական էր, բայց որ հաշվի առնենք ինչքան է տեխնիկան, տեխնոլոգիան զարգացել, մի քիչ տխրելու առիթ է, որ դեռ 8 ժամ ենք աշխատում։ Ու ընդ որում ես ասեմ ավելին, թե իմ անձնական փորձը, որ այդ մի տարին ունեցա, եւ թե մյուսների փորձը, որտեղ ես միշտ սիրում եմ մարդկանց իրանց փորձից հարցնել աշխատանքային, այս կարգախոսն էլ չի համապատասխան իրականության, որովհետեւ այդ 8 ժամը իրականում, որ սիրելի զբաղմունքներին է նախատեսված, ինքը 2 ժամ առավոտը գնում է աշխատանքի նախապատրաստվելու համար, նախապատրաստվելու գնալ, 2 ժամ աշխատանքից գալու, այնտեղ մնում է 4 ժամ։ Այսինքն, ու դա եթե ձեր վրա, այսինքն եթե էներգիա մնում այդ 4 ժամը ինչ որ բանով զբաղվել, եւ եթե երեխաներ չունեք, դրա համար էս կարգախոսն էլ մի քիչ տենց հարցական, եւ բացի դրանից հետաքրքիր որն է, որ ուսումնասիրում ենք, պարզվում է, որ մարդը իրականում տենց ինտենսիվ օրվա մեջ 3 ժամ կարող է տենց ինտենսիվ կպած աշխատել, ու եթե ասենք ես օրինակ ինձ լավ եմ զգում, երբ որ տնից 3 ժամ սենց կպած աշխատում, գիտեմ այնքան եմ աշխատել, ինչքան օֆիսային աշխատողները, լավ եմ զգում։ Ընդ որում այս ուսումնասիրությունները իրանք շատ հիմնված են օֆիսային աշխատողների շրջանում, որտեղ դե գիտենք ասենք կարի ֆաբրիկա է, վալը այնտեղ գրաֆիկ կա, ինչ որ բանը, ոնց է ասում, order, պատվերներ կան, մի խոսքով պիտի անես ու պիտի անես ամեն գնով, բայց դե հիմա գիտենք նաև հենց օֆիսային աշխատողների թիվն է շատ հանրության մեջ, կամ այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է երևի, դրա համար երևի հենց այդ ոլորտում աշխատողներն էլ այս թեմաները կհետաքրքրի, ու ասենք ԱՄՆ-ի օրինակով ինչ են անում, էլի ասենք շատ բոլորիս ծանոթ բաներ, եթե 8 ժամ աշխատում են, բայց իրական 3 ժամն է գործը,
Շփումներ ընկերների, գործընկերների հետ, իրանց ճաշի պատրաստելը, այդ լանչ ասած, եթե իրանց հետ ընտանում, սուրճ պատրաստելը, մեր ժամանակաշրջանում իհարկե նաև սոցիալական կայքեր եւ այլն, այդպես օրը անցնում է։ Ու իհարկե հարցը առաջան արդյունավետության հարցը առաջանում, ասենք, եթե 3 օր ժամ ենք արդյունավետ աշխատում, միգուցե ինչ-որ բան էլ պիտի այս համակարգի մեջ փոխվի։ Ու ընդհանրապես այս արդյունավետության մասին խոսելիս նաև հաշվի չի առնում մարդու ռիթմերը կենսաբանական։ Իրականում այս արդյունավետություն ասվածից, երբ որ խոսում ենք, հետաքրքիր է մի ուսումնասիրություն մեջ բերել տնտեսական զարգացման եւ տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության անդամ երկրների շրջանում արված, որ ասենք ցույց է տալիս, որ ասենք արդյունավետ աշխատող երկրներում աշխատած ժամանակը շաբաթական մի 30 ժամ է, իսկ ասենք Մեքսիկան, որ 40 ժամից ավել աշխատում են, ամենակից արդյունավետությամբ են աշխատում։ Սա մի քիչ հարաբերական կարող է թվեր լինել, բայց ամեն դեպքում այդ արդյունավետության պահը կոտրելու համար միգուցե արժի գործատուին էս էլ միշտ մեջ բերել, ասել թվերը էս են ասում, միգուցե պետք է ինչ-որ մի բան փոխենք։ Ել չեմ ասում, որ աշխատանքային ժամերի աշխատանքային այս 8 ժամյա գրաֆիկը կամ որոշ դեպքերում ավել ժամանակը իր ազդեցությունն ունեն նաև մեր առողջության վրա, ինքը եւ ֆիզիկական եւ մտավոր հատկապես այդ սթրեսների հետ կապված եւ այլն եւ այլն, ու ստեղ մի հետաքրքիր մեջբերում բրիտանացի մի, ուրեմն իրանք առողջապահության ոլորտում փորձագետների ասոցիացիա ունեն, մի հատ 3000 անդամից կազմված, իրենց ղեկավարը մի այսպիսի հոդված էր գրել, որ առաջարկում էր, որ մեզ Բրիտանիայում աշխատանքային օրը 5-ից դառնա 4, որովհետև ասում եմ, մենք շատ հետաքրքիր տարօրինակ ժամանակներում ենք ապրում, երբ որ մարդկանց մի մասը աշխատում է շատ եւ իր այդ խնդիրներ ունի նաեւ առողջական, իսկ մյուս մասը ընդհանրապես գործազուր կա։ Ուրեմն այս ինչ-որ բաշխում է երևի պետք էլի անել, որ իհարկե դա մեր կապիտալիստական համակարգում մի քիչ գործատուի շահից չի բխում, այդ կապիտալիստների շահից չի բխում, շատ մարդ վերցնել, շատ փող տալ, բայց պետք է հասկանանք, որ ես իրա ստեղ հարց է առաջանում, այս մի կարևոր բան կա, կարճաժամկետի այդ առումով կարող է նյութական ինչ-որ ծախսեր ա բերում իր հետևից, բայց պետք է հասկանանք նաև գնահատենք առողջությունը, որը որ ավելի երկարաժամկետ բան է, որտեղ թե քո աշխատողը առողջ է, իր արդյունավետությունն էլ է դրանից կախված եւ այլն եւ այլն։ Դա իսկ հետաքրքիրն է նա, որ ասենք մինչ Բրիտանիայում քննարկում են, միջալոց դա ամենակապիտալիստ երկիրն է, որտեղ այնտեղ ես ուղղակի շատ լավ հիշում եմ այնտեղ ժամը 9-ից տուն գնալուց մարդկանց տեսքը հոգնած այն աստիճան, որ իրոք հասկանում ես, որ եթե համակարգը չփոխվի, կոլապս է լինելու ինչ-որ մի պահին։ Մինչ Բրիտանիայում տենց մտորումների մեջ են, ասենք Շվեդիան օրինակ, իր որոշ քաղաքներ, որոշ ընկերություններ փորձեր են անում այս ուղությամբ, ասենք աշխատանքային օրն են կրճատում 8-ից 6, եւ ասենք մի էքսպերիմենտի արդյունքում Գոթենբուրգ քաղաքի մի ծերանոցում օրինակ, երբ որ աշխատողների աշխատանքը կրճատվել է 8-ից 6 ժամ, ասենք նախ առողջական խնդիրներով բացակայողների թիվն է կրճատվել, հետո ճիշտ է, ստիպված են եղել նոր մարդկանց վերցնել աշխատանքի, բայց դա իր արդյունավետ առավելությունն ունի, որ կրճատվել են անաշխատունակության նպաստների ստացողների թիվը, եւ իհարկե ավելացել են հարկեր վճարողների թիվը։ Այսինքն իսկապես պետք է հարցը ցենց շատ բազմակողմանի բաներ սպեկտրներ ունի, որ պետք է ուսումնասիրես ու հասկանաս, այս ցենց փորձը, ահա, օքեյ, մենք միանգամից նայում ենք, որ ծախսատար է, բայց պետք է մի քիչ ավելի ցենց բազմակողմանի նայել։ Դա էլ չեմ ասում, որ գենդերային հարցերով կամ կլիմայի հարցերով էլ կարող է միգուցե այս աշխատանքային օրվա կրճատումը կամ շաբաթվա մեջ աշխատանքային օրերի կրճատումը կարող է ինչ-որ դրական բան բերել, որտեղ միգուցե ասենք քիչ աշխատել դեպքում ավելի լավ բաշխվեն ասենք սերերի մեջ տանեկան պարտականությունների հարցերը։ Էլ չեմ ասում կլիմայի առումով կարար կրճատվեր նաև այս օգտագործած էներգիայի ու բենզինի քանակը կարող էր կրճատվել։ Օրինակ այդպիսի մի օրինակ արվել է ԱՄՆ-ում 2008 թվականին,
յուտա նահանգում, 3 տարվա նման ծրագիր են արել, որով 5-ից 4 օրի աշխատանք են անցել, ու ասենք, այդ արդյունքում կրճատված ջերմոցային գազերի թիվը 10 միլիոն կիլոգրամ տենց կազմել է, որը որ ոնց որ հավասարազորա ամերիկյան ճանապարհներից 1700 մեքենայի դուրս բերման է, այսինքն իրա այդ շնորհիվ էլեկտրաէներգիայի քիչ ծախսի, շնորհիվ բենզինի քիչ ծախսի, նենց որ այս սպեկտրներն էլ ունի էլի աշխատանքային օրվա և շաբաթվա կրճատումը։ Ինչ-որ ընդհանրական թվեր, որ ասեմ կա, որ աշխարհում այսպիսի փորձեր արել են ու միացած ընդհանրական թիվ կա, թե ինչ ընկերությունները և պետությունները ինչ օգուտներ են քաղում այս սիստեմներից, տենց բան չկա դեռ, բայց ասենք էլի, չինական Շանհայում գործող մի չինական կազմակերպություն, տուրիստական, որ 20,000 աշխատող ունի և 20 միլիարդ դոլար շուկայական կապիտալ, որոշումա էլի էքսպերիմենտ անել ու ասենք 2 տարով ու իր աշխատողների մի մասը ասում է օֆիսից կաշխատեք, մյուս մասը տնից։ Տնից աշխատողների արդյունավետությունը 13%-ով ավել էր, իսկ վերած եկամուտը 2000 դոլարով ավել։ Ու ինչ անենք էլի, որ ասենք ինչ-որ բան փոխվի այս ասպարեզում, օրինակ Ֆրանսիայի ու Գերմանիայի նման երկրներում փոքր քայլ կարող է լինի, բայց ասենք որոշել են, որ կազմակերպությունները աշխատանքային ժամից հետո պետք է սահմանափակեն մեյլերով նամակագրությունը, և ասենք դա կարող են անել օրինակ մեյլ սերվերները անջատելով, որ տենց վստահ լինի, կամ ուղակի խնդրելով գործատուին, որ իր աշխատողներին չգրի ուղակի ոչ մի նամակ աշխատանքային ժամերից հետո։ Դանիայում, Նորվեգիայում, այդ սկանդինավյան երկրներում էլ չասեմ, որ չգրված օրենք է ու 30 ժամ աշխատել 35, այնտեղ սենց մի բան կա task-based ու time-based աշխատանք, այս նոր սկանդինավյան երկրներում հիմնական task-based, այսինքն արիր գործը գնացիր տուն։ Ասեմ ավելին, երբ որ Դանիայում պրակտիկայի անում, չգրված օրենք կա, չորեքշաբթի աշխատանքի չկա։ Ու ասենք արդյունքում ես իհարկե գնում էի, բայց հետո տեսա չեն գնում, ես էլ չգնացի։ Բայց այն, որ շատ մարդիկ էլ պատասխանատու են մոդեմ աշխատանքին, այսինքն անում են գործը, վերջացնում են, գնում են, ոչ թե ասենք ուշացնելու, ասենք ժամանակ են սպանում կամ նման ինչ-որ բան։ Հայաստանում ուղղակի այն հարցը, որ Հայաստանում էլի միջալոց կա կազմակերպություն, մեկը գիտեմ ես, դու էլ գիտես, որ փորձարկել է 8 ժամից 6 ժամ անցումը ու անգամ 5, վաու, ու ասենք ես գիտեմ, որ վերջերս պետք է ուսումնասիրեն իրանց այդ արդյունավետությունը, ազդեցությունը, ու կարծեմ Կամոն պատմում էր, որ բավական լավ բան է ազդեցությունը ունեցել, բայց այդտեղ մի հատ հետաքրքիր պահ կա, ու ես լսել եմ շատերից, ասում են, իսկ եթե 8 ժամը դարձրինք 6 ժամ կամ 5 օրը դարձրինք 4 օր, հետո չեն բողոքի, մի հատ այդ էլ կրճատեն, ասենք բողոք են դրա դեմ էլ, որ ասենք ավելի քիչ աշխատեն, բայց այդտեղ մի հատ sense բան պետք է ուղղակի հասկանանք, մարդիկ բողոքում են աշխատելու դեմ, թե բողոքում են շահագործվելու դեմ, աշխատելու այնքան, որ անիմաստ ժամանակ են ծախսում աշխատավայրում, ուզում են այդ ավելի պրոդուկտիվ անցկացնեն, այս է պետք ստիս հասկանալ, այս հարցադրումը բարձրացնել, որովհետև հետաքրքիր էլի էքսպերիմենտներ են արվում աշխարհում, որ բազային եկամուտ ասվածն այ միջայլոց, որ երբ որ մարդկանց տալիս են ինչ-որ քանակի գումար, ինչ-որ քանակի մարդկանց, ինչ-որ ժամանակաշրջանով, մարդիկ չեն նախընտրում գնալ տունը նստել, այլ անպայման ինչ-որ մի հետաքրքիր գործունեություն գտնում են։ Օրինակ Կանադա, ու տենց էքսպերիմենտներ էլի շատ են արվել 70-ականներից սկսած, օրինակ Կանադայում Դոֆին քաղաքում տենց քաղաք կա, ոչ միայն այդ ծրագրից օգտվողները իրանց աշխատանքը չէին թողել, բան տունը նստել չէին որոշել, այլ նաև որոշել են շարունակել աշխատել, պարզապես ավելի լավ հետաքրքիր բան էին որոշել գտնել աշխատանք։ Էլ չեմ ասում, որ ասենք սթրեսների, այդ մտավոր բաների հետ կապված հիվանդությունները 8.5%-ով կրճատվել էին։ Իսկ մի ավելի շատ մասնավոր օրինակ կարող եմ բերել,
es Dave Cherkevsky, das mi Karakati, es Dragrit Oktvelov, wo schneller Partzapes, wo inke Minchevet aktivist, schat aktiv gerpov, bei Karmerach Katjan dem, bei es Dragrit Oktvelov, haskano, wo das enkida Boch Jamana, Dramadri, es Gortuneutina Katjan dem, bei Karelun, Storin, Dragreri, Kertaka, Mushakutain, ist der Harze Ena, wo աշխատաշկան նման աշխատանքի պահանջարկ կամ առաջարկ չկա, բայց դա չի շակ, որ հանրային կարիքն էլ դա չունի։ Ու այս բազային օրինակ եկամուտը թույլ տվեց, օրինակ այդ մարդուն զբաղվել այս գործունեությամբ առավել ակտիվ։ Ու այս էլ է կարևոր էլի հասկանալ այդ աշխատաշուկան, տնտեսական հաշվարկներ, թվեր, մենք շատ ենք հենվում, բայց արդյոք դրանք մեր կարիքներն են ներկայացնում։ Մենք ոնց որ բոլորս կանգնած լինենք այդ դիլեմայի առաջ, աշխատել ինչ-որ իմաստալից գործով, բայց դրա համար վարձատրվել քիչ, թե աշխատել ինչ-որ սենց մի լավ վարձատրվող գործով, որից որ կարող է այդքան էլ ինչ-որ հաճույք չենք ստանում, ճիշտ այսակ ասեք հաճույքն էլ կարող է հարաբերականը, բայց ինչ-որ ընդհանրապես, երբ որ սկսում ես իմաստալից աշխատանքի թեմայով խոսել, հիմնակ ու սկսում ես Google-ով poisk տալ ես թեմայի շուրջ, բերում ա միշտ բան, մի ուրեմն մի մարդաբանի հետ ուրեմն հարցազրույցները Լոնդոնի տնտեսագիտական համալսարանից Դեվիդ Գրեբեր անունով, ով որ գիրք ա գրել Bullshit Jobs, այսինքն դուֆտա անիմաստ աշխատանքների մասին, ու ինքը սենց մի բան ասում հետաքրքիր, որ ինչի էս Keynes-ի կանխատեսումները չեն իրականանում, որտև այսօրվա դրությամբ էլ պետությունները ոչ թե նպատակ ունեն ինչ-որ հանրօգուտ գործի համար, ոչ թե դասավորել մարդկանց եւ այլ եւ այլ, այլ ուղղակի կայունության համար, տնտեսական կայունության համար ստեղծում են աշխատատեղեր առանց ինչ-որ տենց խորանալու դրանց բնույթի, կարիքի եւ այլնի շուրջ։ Ու դրա համար է, որ մենք ինչ-որ առումով այսօր էլ շարունակում ենք 40 ժամ անցնել ու չգիտենք, ասենք շանս կա, որ 30-ականներին արդեն 15 ժամ կաշխատենք, թե ոչ։ Ու Գրեբերը մի հետաքրքիր բան էլ է բերում, մեջ բերում, ասում է, էլի նաև կարիք կա վերաիմաստավորելու այս մատուցած ծառայությունների իրական արժեքը, որտեղ ասում է, շատ աշխատանքներ կան, որ արվում են, բայց ապրում են անվճար, նույն ծնողների գործը, նույն կամավորների գործը, ծնողի արած աշխատանքը մենք թվերով չենք չափում, բայց դա շատ կարևոր հասոցյումի համար արված ծառայություն է։ Ու ոնց որ Գրեբերը ինքը այս առաջարկում նաև վերաիմաստավորել այս թեման, ու ստեղ մի հետաքրքիր պահ կա, որ էլի ԱՄՆ-ի բնակիչների շրջանակներում էլի հարցումներ են արել, ասում է, մարդկանց հարցվողների մեծ մասը պատրաստ են անգամ իմաստալից գործ անելու համար 32% քիչ վարձատրվել։ Ուստեղ հարց առաջանում էլի այս կապիտալիստական մոդելի քննադատությունը, ինչքանով այս մոդելը չի օգտվում այդ առիթից ու շահագործում մարդկանց, մի մասին, ովքեր որ անվճար են շարունակում աշխատել, այդպես էլ շարունակում են, իսկ մյուս մասը հանուն իրաց սիրած գործի կամ այն գործի, որ հանրության մեջ կարիքը կա եւ բնության մեջ, անում են կամավոր, ու ասենք դա ըստիս բխում է նաեւ այդ սիստեմի շահերից, այսպես ասեմ։ Այստեղ Գրեբերը էլի ինչ իրան է մեջ բերում, որտեղ մի հատ ցենտ շատ սիրուն բան ասում, ասում է, միլենիալները 80-ականներից հետո մինչև 2000 թվի ծնվածները այն սերումն է, որ կփոխի այդ ամեն ինչը, որտեվ ասում է, որ միլենիալները առաջի սերումն է, ու ես կարող հենց իմ օրինակով ասեմ, որ բախվում են այսպիսի աշխատանքային պայմանների, որտեղ չկա կայունություն, չկա աճի հեռանկար, եւ հետո աշխատավայրում էլ շատ անգամ տեսնում են, որ իրանց արած գործը կամ շատ պետքական չի, կամ այդքան էլ արդյունավետ չի այդպես աշխատելը, ու դրա համար ինքը հույսը տեսնում է դրա մեջ, որ միլենիալները ինչ-որ բան կփոխեն, ու որտեղ նաև արդեն սկսել է որոշակի բողոք է սիստեմի դեմ։ Ու այս կոնտեքստում այս բազային եկամուտն է ի հայտ գալիս, որ անգամ սկսել են շատերը բազային եկամուտը մի հատ սենց մարդու իրավունքի բան տեսանկյունից դիտարկել, որ այդ մարդու իրավունք
կա ստանալ որոշակի գումար, որպեսի որոշակի այդ անկախությունդ ապահովես, որ ստիպված չլինես այդ սրան կամ դրա մոտ աշխատել, դրանով սահմանափակել քո այլ ոնց որ հնարավորությունները։ Ինչ է այս բազային եկամուտը, ինքը նպաստ չի, այսինքն ինքը չի տրամադրվում ինչ-որ սոցիալական խմբի ինչ-որ կարիքից ելնելով։ Պետությունների մասշտաբով հլը քիչ է այս օրինակը, բայց երբ որ տրամադրվում է, ինքը տրամադրվում է բոլորին, հաշվարկվում է այդ սպառողական զամբյուղ ասվածից, դու կարող ես աշխատել, դա պայման չի, որ ես ծրագրից օգտվես, ու ամեն ամեն ստանում ես ինչ-որ քանակի գումար։ Հիմա ու այդ օրինակները ցույց են տվել, որ մարդիկ ուղղակի նախ դրա միջոցով կարողանում են իրանց սեփական երազանքների հետևից գնալ։ Այդտեղ մի բան էլ կա, որ շատ հետաքրքիր արդյունք, օրինակ, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում էլի փորձը արել են 70-ականներին, աճել է ամուսնալուծությունների թիվը, ու գիտեք ինչի, որտեվ կանայք նաև շատ հաճախ ստիպված են լինում հանդուրժել եւ այլն ապրել ընտանիքներում, բայց երբ որ այդ ֆինանսական անկախությունը ձեռք են բերել, հնարավորություն են ունեցել ամուսնալուծվել։ Էլ չեմ ասում, դե ֆիզիկական, մտավոր, առողջության հետ կապված, երբ որ դու անընդհատ չես մտածում ամեն ամիս այդ քո ֆինանսական ինչ-որ մինիմալը ապահովես, եւ այդ շատ անգամ նաեւ այդ դրական ազդեցություն հոգեբանական ու մտավոր առումով է ունենում, թերևս մի դեպք կարող եմ ասել Շվեյցարիայի այդ, որ դեմ են քվեարկել ամբողջ ազգովի այս նման բազային եկամտի ծրագրի համար, այդ 16 թվականին, որտեւ վախ են ունեցել, որ իրանց սոցիալական ապահովության առանց այդ էլ լավ համակարգը կարող է վնասվի դրանից, բայց սա իհարկե այն օրինակը չի, որ պետք է բերենք ու ասենք, տեսեք, չպետք է անենք այս ծրագիրը։ Այս առումով ուղղակի ուրեմն մարդու Բրիտանիայում բազային եկամտի ազգային համակարգողի խոսքերն եմ ուզում մեջ բերել, որ նման գաղափարի իրականացումը թույլ կտար նախևառաջ բուժել աղքատության ու սթրեսների արդյունքում առաջացած տրավման։ Բացի այդ, ինքը սենց մի լավ բան ասում է, բնական միջավայրի, ենթակառուցվածքների, մեր կարողությունների լիարժեք իրացման գործում նաև միմյանց օգնելու այս ոլորտներում այնքան աշխատանք կա անելու, որ իսկապես այդ ժամանակը, եւ կարելի էր այդպես ծախսել, այդ հանրօգուտ գործը անել, թեկուզ եւ կարողա հանրության մեծ մասը չանեն, դա շատ ընդունելի է, բայց ես համաձայն չեմ, որ մարդկանց մեծ մասը ծույլա ու ոչ մի բան չի անի, ու ինքսենց ասում, զարմանալի է, որ աճի վրա հիմնված մեր տնտեսական մոդելը հենվում է այն մտքի վրա, որ մեր մոլորակն ունի անսահմանափակ ռեսուրսներ, իսկ ահա դրամը դիտարկում է որպես սահմանափակ արժեք, եւ դա այն դեպքում, երբ որ դրամը միակ բանն է, որ ստեղծվում է մարդու կողմից։ Մենք ավելի ու ավելի շատ ենք վերցնում բնությունից եւ մարդկանցից, հանուն մի քանիսի շահի, իսկ ահա բազան եկամուտը կօգներ ոնց որ այս բաշխումը իրականացնել, ստեղծել տնտեսություն, որը որ լավ է բնության ու տնտեսության մարդկանց համար։ Դե իսկ այս տարատեսակ ուղղակի փորձերից ես ուղղակի ոգևորված եմ ասում, որ տեսնելով, որ մարդիկ ի վերջո անգործ չեն մնում այս ծրագրերի արդյունքում, հույս է իմ մոտ առաջանում, որ ամեն դեպքում որոշակի փոփոխություններ սպասվում են հենց այս աշխատանքի նաև ձևի, բնույթի, տևողության, բովանդակության ոլորտում, հուսանք, որ նաև հենց միլենիալների օգնությամբ, բայց նաև իրանց իրոք պետք են շատ բան, գայդ ուղղորդող մարդիկ, որ տարիքը ընդհանրապես կապ չունի, վստահ եմ ինչ-որ մի բան միասին միացյալ ուժերով ի վերջո կփոխեն։ Ես չգիտեմ, օրինակներից մեկն եմ, որ այդ մի տարվանից հետո օրինակ չեմ աշխատել ընդհանրապես 8 ժամյա գրաֆիկով, ու պիտի խոստովանեմ, որ դա անձնական պայքար է կոնկրետ ընտանիքում, հանրությունում, թեկուզ այն, եթե դու աշխատում ես բայց տնից, բայց դա կարողա չընկալվի որպես աշխատանք, այսինքն սա շատ մեծ պայքար է, որ տանում ես տնից փողոցից տուն, բայց ես հույս ունեմ, որ այդ ուղղակի իր ազդեցությունն ունենալու, որ ոչ թե աշխատանք չունենանք, այլ ունենանք ավելի լավ որակով, բովանդակությամբ աշխատանք։